Եվ այսպես ուշադրություն։ Հայաստանի ընդդիմադիր գործիչները խնդիրներ ունեն գողական աշխարհի ներկայացուցիչների հետ։ Եվ ինչը տեղի ունեցել։ Սրանք հավաքներ իրականացնելով մեծ փող դնելով իրենց միտինգներին նաև սպասում էին, որ գողական աշխարհը դուրս կգա եւ աջակցություն ցույց կտա սրանց միտինգներին։ Նաև գողական աշխարհից բացի բիզնեսմեններին էին փորձում ներքաշել իրենց միտինգներին, օրինակ, այնտեղ Սամվել Ալեքսանյան, Սասի Արտակ եւ այլն բոլորին ուզում էին ներքաշել այդ միտինգների մեջ, հետո գնաց հասավ Ծառուկյանի դռները, գողական աշխարհի որոշ անուշ ապերներ, ինչպես որ կասեր հայտնի քաղաքական մեկնաբանը, այս անուշ ապերները սրանց ասել են, մեր այդ գործ չունեք, այստեղ երևացիք, ձեր ականջները կկտրենք։ Ինչպես ասում են, չորով դրել են ու ասել են, ռադ եղեք, մենք ձեզ չենք աջակցելու։ Եվ ընդհանրապես, եթե մտածում եք, որ մենք այս աշխարհի ներկայացուցիչ լինելով հանդերձ պետք է նաև գտնվենք ձեր կեղտոտ քաղաքական խաղերի մեջ, ուրեմն դուք այդ կարծիքի համար դուք պետք է պատասխան տաք։ Գնացել հասել եք ում դուռը և ինչ եք ասում։ Եվ եթե արանքում չլիներ որոշակի մարդիկ, որոնք կկարողանային այս ամեն ինչը կանխել, ապա մի շարք ընդդիմադիրներ, շատ լպրծուն ընդդիմադիրներ, այս մեր գողական անուշ ապերների ձեռքով այն աշխարհային գնալու, իրենց սխալ պահելու համար։ Իհարկե հասկանում ենք, որ ժամանակին Սերժ Սարգսյանի օրոք գողական աշխարհը որոշակի կերպով համագործակցել է ներկա իշխանությունների հետ, այսինքն այն ժամանակվա ներկա իշխանությունների հետ, բայց այն ժամանակ ինչ էին անում, որ գողականը չէր համագործակցում իրանց հետ, կամ փորձում էին գծերից գծել, եթե չէր ստացվում, երկրից լարում էին տարբեր քրեական գործեր հարուցելով նրանց դեմ, այդ մարդկանց փորձում էին կոտրել, ոչնչացնել, սա շատ լավ կիմանան բոլոր այն այս աշխարհի մարդիկ, ովքեր որ ինֆորմացված են, թե ինչ է կատարվել այն ժամանակ ու հիմա ինչ է կատարվում, հիմա հանգիստ ապրում են։ Իհարկե կան քրեական գործեր, դե քրեական աշխարհի մարդիկ առանց քրեական գործերի դա անհնարին երևույթ կլիներ, բայց Սերժը այն ժամանակ, որ այս աշխարհին, գողական աշխարհին նեղել է ու փորձել այդ գողական աշխարհի դոնը, օրենքով գողը լինել ինքը կամ Սաշիկը, հիմա գնացել սրանց դռներն է անգել, իհարկե ոնց որ հայտնի մուլտֆիլմում էր ասվում կարգին հաղորդման, երբ նապաստակ է ընկնում է փոսը և աղլյուծ արքան արդեն նրան տեստում է, ասում եկել է մոտդ ներեղություն խնդրեմ, երբ որ դու ժամանակին գողական աշխարհին նեղացնում էիր և փորձում էիր, ով իմ դեմա, ուրեմն վերջ, ոչնչացրեք, խփել տվեք, գծերից գցեք և կեղծ ինչ-որ տեղեկատվություն տարածեք նրա անունը գցող, ով որ իմ հետ է, ուրեմն նա պետք է ծաղկի բարգավաճի, ժողովրդին վախացնելով իմ համար ընտրությունների ժամանակ ձեներ հավաքի, այս տարիները մենք հիշում ենք, բա դու այդ աշխարհը ստորացրել ես Հայաստանի Հանրապետությունում, այդ որ ասում են օրենքով գող եւ այլն հարգանք վայելող մարդիկ են, այն ժամանակ դու այդ մարդկանցից խլել ես իրենց հարգանքը, որը տրված է ժողովրդի կողմից, եւ այդ մարդիկ չունենալով այլ ընտրանք, իհարկե ունեին այլ ընտրանք, եւ շատերը նաեւ այդ այլ ընտրանքով են գնացել դուրս են եկել քո նմանների դեմ, քո այն ժամանակվա եւ հիմիկվա նաեւ շատ աջակիցներ ունես, որոնք նաեւ հաստավիս միլիարդատերեր են, միլիոնատերեր, այդ աշխարհին փորձում են իրենց բռի մեջ պահել, հիմա չի ստացվելու, հիմա եկել է արդեն տերու ծառա վիճակներ, տերը վերադառնում է իր տեղը, ծառան վերադառնում է իր տեղը, Հայաստանի Հանրապետության տերը Հայաստանի ժողովուրդն է, այլ ոչ թե ինչ-որ քաղաքական ուժ կամ կուսակցություն, սա լավ հիշեք, ուզում է լինի իշխանություն, ուզում է լինի ընդդիմություն, թող հասկանան, որ եթե ժողովուրդ իրենց չսիրեց, իրենք կործանված են, իրենք մարդ չեն, իրենք ոչ իշխանություն կարող են լինել, ոչ էլ ընդդիմություն։ Եվ շատերը թող մոռանան փողով հարց լուծելը Հայաստանի Հանրապետությունում, այլևս փողով հարց չի լուծվելու։ Այն մարդիկ, ովքեր որ կգնան այդ ճանապարով, իրենք պետք է կանգնեն պատասխանատվության առջև։ Եվ այդ գողական աշխարհի այդ խնդիրներ, որ դուք ունեք, այդ խնդիրները շատ շուտով լուծվելու է և բավականին ծանր հետևանքներ պետք է ունենան։ Գողական աշխարհը բավականին լուրջ զբաղվում այն հարցով, որ արդեն ովքեր որ իրենց փորձում են ներքաշել կեղտոտ խաղերի մեջ,
հայտնվել իրենց ձեռքում ու պատասխան տան, շատերիդ վերջը շատ վատ է լինելու։ Սրբազանները ստիպեցին, որ հերթական անգամ մենք կադրադառնանք իրենց, ինչու։ Ուրեմն դու Սերժ Սարգսյանի հետ հանդիպում ես, քննարկում ես, թե Հայաստանի Հանրապետությունը որ կողմից պետք է կործանվելով, սենց բերեք, հարցնեք ձեր ուզած կետին ու ասում ես, որ դու սուրբ ես։ Սուրբը հանդիպում է Սերժի հետ, դաշնակցությունը իրակ մեջքին կանգնած է, եւ այս մարդուն հիմնականում աջակցում են հանցագործներ, որոնք ձգտում են իշխանության, սա եւս ասել ենք, բայց հետաքրքիր է այն, ինչ են խոսել Սերժը ու Բագրատը։ Հիմա Բագրատ Սրբազանը, Վազգեն Գալստանյանը, այս մարդը ինչքան քաղաքացիություն ունի օտար երկրների, այնքան էլ ունի անուններ, մականուններ, աշխարհի կանոն, եկեղեցական անուն եւ այլն եւ այլն։ Այս մարդը տարօրինակ մարդ է։ Եվ այս մարդուն բերես ասպարես ու ասես սրան տանենք, թող ժողովրդին առաջ բրթի գնանք իշխանության, ստվերում են մենք Երևանք, դուք արդեն ստվերում չեք։ Այն ընդդիմադիր գործիչը, ում կողքին կկանգնի այսօրվա ընդդիմությունը, այդ եթե այդ մարդը սուրբ եղավ, Աստծո կողմից էլ ուղարկված եղավ, այս ընդդիմությունը գնաց կանգնեց այդ մարդու կողքը, այդ Աստծո կողմից ուղարկված մարդն կփչանա։ Իրակ մի վարկյանում կփչացնեն ցանկացած մաքուր մարդու, ում կողքը կանգնեն։ Որովհետև ժողովուրդը չի սիրում իրենց, որովհետև ժողովուրդը տեսել է իրենց աշխատանքը, օդից չենք ասում, որ հանցակազմը աԵղել Սերժ Սարգսյանի ժամանակը, Հայաստանի պատմության ամենավատ ժամանակն աԵղել, ժողովրդավարությունը ոտնահարված, մարդիկ ապրել են վախի եւ սովի մթնոլորտում, եւ այսօր, որ մեր հայրենակիցները ապրում են Հայաստանից դուրս, չարքաշ աշխատանքով, այդ որ գեղեցիկ մեքենաներում նկարվում են, գեղեցիկ տներում նկարվում են, այդ տները իրենցը չի։ Իրենք այնտեղ հասարակ մարդիկ են, այնտեղ շատերը լավ չեն ապրում, բայց չեն էլ ուզում ցույց տալ, որ իրենք այդպես են ապրում, փորձում են ցույց տալ, որ լավ են ապրում, բայց մենք գիտենք, որ Հայաստանի սփյուռքը շատ իհարկե լավ ապրողներ կան, բայց շատերն էլ կան, որ հազիվ կարողանում են գոյատևել։ Իսկ Հայաստան չեն վերադառնում, որովհետև այստեղ ոչ մի բան չունեն, տուն չունեն, չեն էլ կարողան առնեն։ Այսինքն դուք պատճառ եք եղել, որ հայերը լքեն Հայաստանը։ Եվ այս մարդը, ով որ Կանադայում այդ գործերով խառներ, ինչ որ եկեղեցի էր ուզում կառուցել, փողերը հավաքել ու չի կառուցել եւ այլն, եկել այստեղ ուզում է իշխանապետություն անի։